Vay! Aramcan, duyuyoruz. Maracan, vonses. İnç kaçka. Erehen vonsa. Erehen bat hamasaran ıntunvet. Bat zımrana çimar, si? Miat erehun kaşmir palto karnek. Karmir. Dodon, heranta, aşota laven. Ժողովուրդը լավ է։ Ժորային ասա, իրա մաշն իմար այդ որուզերը, Թուրքիա, ցապքիա, պաչեմիգա, ինչա, ինչ չի, սաղել առել եմ, ես վերջի մոդայի։ Հա։ Լավա, հիշեց, ես Կիրակի Ջեքսոնի մոտ խաշի էի, ասես, որ բլոկնոտը կորցրելա, Միսակիչի համարն էլ մեջը, մի հատ ասա գրեմ։ Գրում ես, 52, 32, 66. Մարդ ջան, տան համար գերմանական սենքա է մարել, ֆուրը ուղարկել եմ, դիմավորի, ընես լավ նեմեցկի սենքայա, ճող, են խալածելիկից էլ մի քիչ հեռու կդնեք, հա, հա, լավ, Մարդ ջան, Ամերիկայի ձայնից մարդ եկավ մոտս, Paka Aziz can. Bay Aram can. Բարև Մարետա ջան։ Բարև։ Ես ի՞չը։ Արամս Ամերիկայից մեբել ա գրկել։ Նեմեցկի սենքայա։ Սա, հա։ Հա։ Սրանից դաժե Դուբայի թագավորը չունի։ Սա ձեր տուն չի մտնի։ Յա։ Չէ լավնա, բայց սրա պահելը, փոշին մաքրելը դժվար չի լինի։